Էս խի քուրդ լացելով գնաց։ Որտեւ էդ ինչ էր հագել։ Ինչ էր հագել, որ թող հագներ։ Չէ, տղեկը դուսը կտենեն, ինչ կմտածեին։ Կմտածեին, էս ինչ լավ աղջիկ ա, տանենք հարս վերջապես։ Բալե, ես հասկանում եմ, հորդ ես քաշել, մի քիչ խիստ ես, բանը, բայց ինքը վաղ տնա արդեն, պիտի բացել հագնի, կարճել հագնի, սենց։ Բալե, ես օժիտ առել եմ դրած ա, տանեն, պրծնենք, պրծնենք, էդ սենյակը ազատենք, ես ուզում եմ այնտեղ կարի գործ անեմ։ Ամ ախր պապան էլ քեզ չի թողել, չէ՞, կարճ հագնվես։ Էդի պապան գլուխը պատով ա տվել, պապային ես եմ թողել, որ ինձ չթողի։ Եթե ես չթողեի, ինքը չէր կարա չթողեր։ Պապան, ահ! Բալես, նայ, էսի սատին ժակարդից ինքը սպիտակեղենն ա, էսի բամբուկից ամառային վերմակ ա, էս էլ եմ օժիտ դրնում։ Էսի ձմեռային վերմակ ա, մերինոսի բրդից ա, ինքը շատ լավ բան ա։ Էս էլ էվկալիպտի բարձերն ա, էվկալիպտից ա, ինքը շատ լավն ա։ Էկոտեքս Արմենիայի բանը, Facebook-յան էջից եմ պատվիրել։ Համա, էս ամեն ինչը խի ես ինձ ասում։ Բալես, քեզ եմ շեղում, մինչև քուրդ էդ շորիկով փախավ հետևովդ։ Ձեռ ես առնում, Հետ արի մի հատ։ Հետ արի, չկանգնացնես, ափսոս ա, էս ապրանքը դրած ա, պիտի ուղարկեմ հետը։ Թող, հետ արի։